հեռարև բոլորին, այսօր մարտի 20-ն է եւ լուսնային 11-րդ օրը, որը սկսվում է ժամը 13:43 րոպեից մինչեւ մարտի 21-ը ժամը 15:04 րոպե։ Օրվա գույները դա դեղինն է, կապույտը եւ երկնագույնը։ Օրվա քարերը դա գեմատիտն է, սերդոլիկը եւ իհարկե վառ կրակային օպալը։ Օրվա կարգախոսը դա Սա արկածների ժամանակը չէ։ Իսկ օրվա խորհրդանիշը դա հրեսուրն է, թագը եւ ողնաշարը։ Թաքնված խորհրդանիշը լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթի Մինոտավրոսին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու եւ ձեր մեջ եղած մութ չարհակումը հաղթահարելու համար։ 11-րդ լուսնային օրը մարդը ցույց է տալիս իր իսկական դեմքն ու էությունը։ Այսօր դժվար է ինչ-որ բան թաքցնել և թաքնվել նաև դիմակի տակ։ Մարդիկ, ովքեր չունեն հստակ ծրագիր կամ նպատակ, կարող են տարվել տարբեր ուղություններով, այնպես որ դուք ինքներդ պետք է վերահսկեք և կառավարեք այս էներգիան, և թույլ չտաք, որ այն վերահսկի ձեզ։ Մահվան վախի և անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օրն է։ Մարդիկ համակվում են մահվան վախից։ Դա կախված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը, հարուստները վախենում են սնանկանալ և մնալ առանց ապրուստի միջոցի։ Այսօր կարող եք լինել կռվի նաև հրահրողը։ Հղիություն և բեղնավորում։ Եթե այսօր հղիանաք, ապա կարող է ծնվել տղա, այլ ոչ թե աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք կամ սվա բարենպաստ և անբարենպաստ օրերի տեսանյութը։ Այսօրը բեղնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր մարդ, մարտիկ, բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարտիկ լավ մտավոր ունակություններ ունեն։ Ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են և գրեթե անկանխատեսելի։ Բայց նրանց ճակատագրի վրա կան նաև լուսնի բացասական ազդեցությունը։ Նրանք հակված են վնասվածքների, հաճախ կարող են աղետի ենթարկվել։ Սանրվածք. Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրվածք անել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տնից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ-ով, գոնե 1 թել։ Մազերի ներկում, եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների և ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն ներկով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բարենպաստ օր է ցանկացած տնային գործերի համար։ Եթե սկսել եք բնակարանի վերանորոգում կամ շինարարության փուլում եք, ապա այսօր հեշտությամբ կարող եք ավարտել կամ կրկնակի գործանել վրան։ Բիզնես և աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդություն սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք և համառորեն, և ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Նաև կարող եք հովանավորներ փնտրել, եթե դրա կարիքն ունեք։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այսօրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված և պատրաստված է։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ վարել։ Եթե հաջողության չնչին կասկած ունեք, ապա ավելի լավ է չսկսել նոր գործեր։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է շինարարության համար, բայց այն պայմանով, որ համոզված լինեք ավարտին եք հասցնելու սկսածը։ Հակառակ դեպքում այն չպետք է սկսեք։ Սկսնակ քաղաքական գործիչների համար այս ժամանակը նույնպես շատ բարենպաստ է։ Այսօր ողնաշարն ամենազգայունն է ու խոցելին։ Ուշադիր եղեք կտրող և դանակահարող առարկաների օգտագործելիս։
Օրը բարենպաստ է բրոնխների եւ վերին շնչուղիների բուժման համար։ Անձնական կյանք հիանալի օր է ռոմանտիկ եւ մտերմության համար։ Իհարկե ռոմանտիկայի, բայց ոչ ամուսնության համար։ Բայց 11-րդ լուսնային օրը ամուսնության համար համարվում են բարենպաստ, բայց միայն այն զույգերի համար, ովքեր ունեն լիակատար ներդաշնակություն իրենց հարաբերություններում։ Բայց եթե վստահ չեք ձեր զգացմունքների կամ ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա, ապա այս ժամանակահատվածում չպետք է ամուսնանաք։ Ողբերգական թեթև հետևանքներից խուսափելու համար այսօր ավելի լավ է հարսանիք պարզապես չանել։ Էզոտերիզմ. Եթե լուսնային 11-րդ օրը ծակող եւ կտրող առարկաներ, պատառաքաղներ, դանակներ, մկրատ, ասեղ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկ են, բայց ոմանք կարող են իրականանալ, ինչ որ իրենցից շատ բարդ բաներ չեն ներկայացնում։ Երազները, որոնք կտեսնեք լուսաբացից առաջ, պետք է դրանք լավ ուսումնասիրել։ Կարելի է սկսել սպորտով զբաղվել, իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնել ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեն մարմնի հյուծումից։ Այգեգործություն. Այսօր ամենալավ բանը բարելափայտ հավաքելն ու ավելի վաղ սկսված շինարարությունը շարունակելն է, ինչպես նաև նախորդ օրը սկսված այլ բաները։ Խորուրդ չի տրվում այսօր բույսեր տնկել։ Եվ իհարկե, թե ուզում եք ջուղերը կտրել, ապա դա տեղափոխեք մեկ այլ օր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Աշխատանքային նախագծերի ավարտը։ Առօրյա ռեժիմ եւ տնային գործերով զբաղվեք։ Հաղորդակցություն ընտանիքի անդամների հետ, շփում իհարկե, հանգիստ զբոսանք եւ հանգստություն։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ նոր ծանոթություններից, ֆինանսական գործարքներից, պարտք տալ եւ վերցնելուց եւ իհարկե ռիսկային նախագծերից։ Եվ իհարկե օրը չորեքշաբթի է, դա Մերկուրիի օրն է, ակտիվ օր է, բավականին շատ միջոցառումներ, ճամփորդություններ, հանդիպումներ եւ ծանոթություններ կարող են տեղի ունենալ։ Բավականին շատ մարդիկ կարող են խոսել, զանգահարել, շփվել, փաստաթղթերի հետ աշխատել, նաև օրը բացասական կողմ ունի, դա կարող է մարդիկ պարզապես ձեզ փորձեն խաբել, ուշադիր եղեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։